խնդիրներ ենք ունեցել, ինչ լուծումներ ենք տվել եւ էվալյուացիան ոնց է դա փոխվել ժամանակի մեջ, որտեղ ինչ մենք ունենք ի սկզբանե եւ ինչ ունենք հիմա ոչ մի ձեւ իրար հետ չի համատեղվում։ Okay. Լավ։ Մի փոքր ներկայացնեմ PicsArt-ը։ PicsArt-ը դա բավականին rich photo editor-ը, որը որ ունի նաև արտիստների network, սոցիալական ցանց իր մեջ, բառնակումա եւ ինքը շատ ակտիվ է, բավականին popular է US-ում եւ West market-ում, նաեւ Ազիայում, հիմնականում top 50 տեղերում է գտնվում, թե App Store-ում, թե Google Play-ում, եւ ունի բավականին ուժեղ community իր հետեւից, արտիստների community։ Մի երկու թիվ եմ ուզում ցույց տամ։ Աջի հետ կապված ինչ տենդենցիաներով աճում ինքը, որ պատկերացնենք, նաև մապանենք մեր խնդիրները, ոնց է դրա հետ առնչվել։ Այսինքն, մենք ունենք Android-ների download-ի թիվը, որ մենք հիմա արդեն մոտ 130 միլիոնի շրջանակում ենք, մոտ 2 ամիս առաջ էինք 100 միլիոն, 2-3 ամիս առաջ, եւ տեսնեք, որ տենդենցիան ինչքան է արագանում աճի։ iPhone-ի download-ները կտրուկ ստեղ վերջի տենդենցիայով մենք բարձացել ենք, պոզիցիայով չի ներգրավված, շատ աճում է։ Անկամ Windows-ում, որը որ շատ փոքր մարկետ է, Windows Mobile-ում էլ կա PicsArt-ը, այնտեղ մենք գրավում ենք էլի top 50 պոզիցիաներում ենք բոլոր ապերի մեջ եւ ունենք համարը 2 միլիոն download, որը որ Windows-ի համար եւս բավականին մեծ թիվ է։ Այդ ընդհանուր application-ի մասին, որը որ հիմնականում editor part-ն է իր, որը որ user-ները կարող են օգտագործել առանց network-ի։ Network-ի մասը մենք ունենք 13 միլիոն գրանցված user այսօր, եւ այդ տենդենցիան էլ է բավականին աճ տեսնվում մեր կողմից, ոնց է ինքը աճում, եւ այդ user-ների ակտիվությունը, որը որ սոցիալական ցանցի բոլոր feature-ները կամ էջը, follow, comment, publish եւ այլ notification-եր եւ այն ամբողջը իր հետ ստեղծում է բավականին ծանր backend-ի վրա պատասխանատվություն եւ load։ Հիմա այդ ամեն ինչ մեզ էվալյուացիոն փոխեց եւ ոնց որ սկզբից, լավ, մի երկու թվեր էլ նշեմ, այդ թվերի մեջ տեսնում եք, որ մենք ունենք մոտ 7 միլիոն DAO, այսինքն daily active user, եւ որը որ մապալում 40 միլիոն monthly active user-ին։ Եթե ով որ չգիտի, DAO եւ MAU շատ կարեւոր թվեր են, որը որ հիմնականում ներկայացնում են network-ային application-ին։ Network-ը ինչքան down մեծանում է եւ հասնում է MAU-ին, այդքան արժեքավոր է դառնում։ Մեր մոտ մի կես տարի առաջ 2 անգամ քիչ էր հարաբերությունը, այսինքն եթե 7-ը 40-ն է հիմա, մի կես տարի առաջ երևի 3 միլիոն ու 30 հարաբերություն էր, հիմա հարաբերությունը դեպի պոզիտիվ է աճը եւ աճը նկատվում է։ Սա բավականին մեծ թիվ է, ասեմ, որ միջին պոպուլյար սոցիալական ցանցը անգամ ասես թվեր հիմնականում չի ունենում։ Հիմա անդրադառնանք մեր բուն տեխնոլոգիաներին, մեր բուն application-ի, այսպես ասած, մասերին եւ խնդիրներին, որը որ այս բոլոր թվերը, հա, անդրադառնում են, խնդիր են ստեղծում։ Մենք ունենք երկու առանձին, այսպես ասած, համակարգ մեր PicsArt-ի back-end-ում։ Մեկը photo service-ը, որը որ սերվանում photo նկարներ, այսինքն binary-ներն է սերվանում, ինքը ամբողջովին առանձին մաս է եւ կարա անկախ աշխատի, անկամ մենք ուրիշներին կարող ենք service տանք, եթե մենք չէլ իրան անենք, այսինքն օգնենք ուրիշների նկարները, ոնց որ CD-ն աշխատենք ուրիշի համար։ Եվ ունենք user service, որը որ ամբողջովին առանձին մի աշխարհ է, առանձին աշխատում է, եւ user service-ի մեջ ներառվում է
Userների հարաբերությունը, relation-ները, ասենք, ով ում follow է անում, comment է անում, photo է publish անում, եւ այլն like-ը անում, այդ ամբողջ այդ graph-ը, ոնց որ social graph Facebook-ն է ասում, այդ graph-ը մեր user service-ն է, ոնց որ surf անում, հա, մեր եղած user graph-ը։ Տեխնոլոգիաները։ Ես բաժանել եմ այդ երկու սերվիսները, առանձին եմ պատմելու, հա, ոնց են, որտեղ իրանք լրիվ տարբերություններով են առաջ գնացը, ու ոնց ասի ամբողջովին անկախ են, անկախ decoupled սիստեմաներ են, իրար հետ կապ չունեն։ Ուրեմն CDN-ի վերսիան, մենք սկսում ենք ոնց որ միշտ հեշտ, հա, ու հետո problemները ոնց որ լուծում ենք պամերի փաստոպլենիա։ Հիմա մենք ունենք այսպիսի մի վերսիա առաջի ոնց որ մեր CDN-ի կամ ֆոտոների սերվանելու տեխնոլոգիան, այսինքն ունենք Nginx ու file system-ը, ու նաև DNS-ը մենք ոնց որ round robin ենք արել, եթե DNS-ը հետ տեղակեք, կարող եք նույն domain-ի տակ մի քանի IP դնեք, տարբեր սերվերներ, եթե load-ը մեկի վրա ծանրանում է, որ ինքը սկսի բաշխի load-ը, հա, այդ դրանով դուք load-ը թեթևացնում եք, այսինքն եթե մի սերվերը չի ձգում, կարող եք նույն domain-ի տակ, ասենք նույն հասիա կրոջ տակ, իր դուպլիկատ սերվեր ունենաք եւ domain-ը ոնց որ round robin կիսեք։ Առանց որևէ junk ծախսելու, էլի, դա միայն configuration մի հատ բան է։ Ու Nginx-ը հույսում բոլորը ծանոթեք, շատ, ասենք այսպես ասած, ոնց որ ես բաժանել եմ այստեղ good ու bad-ը, հա, լավ կողմերը եւ վատ կողմերը։ Nginx-ը ինքը super easy ու շատ reliable տեխնոլոգիա է, որ ես խորհուրդ եմ տալի բոլորը օգտագործեն, եթե իրանց իհարկե վերաբերվում է, ինչ որ բան սերվանել web-ից, եւ եթե վատ կողմեր Nginx-ին որևէ չենք նկատել առ այսօր, հա, այսքան ժամանակ, համատապական կարգով իհարկե, file system-ն, որ մենք օգտագործել ենք որպես ֆոտոների storage ժամանակին, շատ հեշտ է սկսել, անգամ ընդեի իհարկե իրանք այնպես flash-ի ինչ-որ ասում բավականին ինչ-որ սիստեմա է դրած, որ բաժանված է ֆոլդերներով, որ շատ file չունի, list դանդաղ չկտեվի եւ այլն, եւ մենք օգտագործում ենք նաեւ file system-ը, բայց file system-ի խնդիրները ժամանակի հետ file system-ը դառնում է բավականին դանդաղ, այսինքն ֆայլերի քանակը, երբ որ file system-ը ավելանում է, ոչ մի ձև դու չես կարող իրան ղեկավարել, այսինքն որտեղ սիստեման է, օպերացիոն սիստեման է, քեզ սերվանում այդ ֆայլը, դու ասում ես դու ինձ այս ֆայլը, կոնտենտը, ինքը պետք է բոլոր ֆայլերի մեջ գտնի այդ ֆայլը եւ վերադարձնի քեզ, թվում է թա ոնց որ ծիծաղելի բան է, որտեղ համբյուտերում թե workstation-ում թե սերվերի վրա, որ փորձեք դա չեքես գա ինչ արագությամբ կատարում, բայց երբ որ ֆայլերը շատանում են, դա շատ զգալի ծանրացնում է սերվերի աշխատանքը եւ ակնհայտ է, բայց դա փաստ է, որ դա չի կարելի մեծ թվով ֆայլերի դեպքում օգտագործել։ Հետո մենք պահում ենք file system-ում upload-ի ժամանակ իդեմս աշխատում է PHP script այդ ժամանակ, upload-ի ժամանակ մենք միանգամից ինչքան մեզ չափի նկար պետք էր ապագայում, որտեղ նկարները տարբեր չափ են դնում, թումներն էլ crop եղած աճանում, այնտեղ տարբեր view-երի համար իրա չափերն է, մենք միանգամից resize ենք անում եւ դրանով ոնց որ բազմապատկվում էր ֆայլերի քանակը, եթե մենք ունենք 1000 նկար եւ ունենք ամեն նկարին 4 կամ 5 resize եղած վիճակ, դա բազմապատկվում էր այդքանի, եւ ըստ դրանով ասենք միլիարդավոր ֆայլեր էր ֆայլային համակարգում գտնվում, որտեվ file storage-ը, որ դուք պահում եք, չեք ուզում շատ փոքր մեքենա առնել, միանգամից մի քանի տերաբայտանոց, ասենք մի 4-8 տերաբայտանոց մեքենա եք ընտրում, հա, որ մի քիչ օպտիմալ քանակի չափ ծախսեք մեջը, եւ այդ դա էլ այնքան ֆայլա մեջը կուտակում, որ մեքենան սկսում է ճիշտ չաշխատել։ File system-ի խնդիրները, այսինքն մենք ստիպված ենք resize-ները upload-ի ժամանակ կատարել, որովհետև ինչի, որովհետև հետո եթե մենք որոշենք մի հատ էլ նոր size որոշենք, հա, պետք է փրանք բոլոր ֆայլերի վրայով եւ իր size-ը գեներացնենք, ավելացնենք, եթե մենք utilization-ել ենք արդեն այս server-ը իր չափով, շատ դժվար է իր մեջ տեղ գտնել նոր ինչ-որ size-ի համար, մեկ, երկրորդը շատ ծանր օպերացիա բոլոր ֆայլերի վրա փռալու ինչ-որ script աշխատացնել, որը կարող է տևի ամիսներ,
եթե ոչ շաբաթներ կամ ամիսներ, ու էլ պարզ չի ինչքան արագտակ կատարվի կամ կատարվի թե չէ, և բացի դրանից recovery-ն file system-ի, եթե դու ասենք դուպլիկացիաներ նույն ֆայլային համակարգի, բավականին դժվար է ստեղծել, կամ պետքա network file system-ը անել, կամ պետքա ոչմ աշխատանքը դա բավականին շատ է ու միշտ չէ կան հաջողակ, այսինքն իրան սինխրոնիզացիայի, եթե ուզում ես դուպլիկատ սերվերներ լինի եւ այլն։ Իդեմս ես ասեմ, որ մենք ավելի կողմնակից ենք եղել մեր համակարգերում ունենալ մի քանի սերվեր եւ դուպլիկատ անել իրանց վրա նույն ինֆորմացիան, բայց օգտագործել RAID 1 ենթադրենք, որովհետեւ փորձը ցույց է տալի, որ RAID 1-ի կամ նման դեպքերում, երբ որ ինչ-որ խնդիր է ալում դիսկի հետ, ու տվյալը կորցնում եք եւ պետքա վերականգնեք միևնույն data center-ի հետ կոմունիկացիան, եւ այդ ժամանակ այնքան մեծ է, որ ոչ մի user քեզ չի սպասի այդ կամ ինչ-որ վերականգնես, ու դառնում է ինքը անիմաստ, ավելի հեշտ է միանգամից դուպլիկատ սերվերներ պահեք եւ պարալելի ունենակ, այսինքն սինխրոնիզացված դուպլիկացիաներ ունենակ ձեր տվյալների։ Պլուս նաև դա ավելի արագ է, կարողանում եք ավելի արագ ֆայլ համակարգով աշխատեք, որ ավելի քիչ գործ է անում։ Հիմա, սա մեր եղած բանից, նաև ասեմ, որ մեր մոտ ոնց էր, որ սերվերը լցվում էր, մենք ունենք սաբդոմեին էինք ավելացնում, կոնկրետ ինչ-որ, ասենք, CDN, չգիտեմ, get.pixar.com, հա, 1, CDN 1, get.pixar.com, եվ երբ որ այդ սերվերը լցվում էր, մենք նոր սերվեր ենք դնում, CDN 2 նոր սաբդոմեին ենք դնում, այսինքն դրանց բաժանում ենք մեր սերվերի ֆայլերը եւ այլն։ Բայց այդ բոլոր օպտիմիզացիան, այսինքն մենակ CDN-ի round robin բանով էր load-ը պակասում, եթե ես մի սերվերը շատ էր ծանրանում, մենք իրա դուպլիկացիան ենք ստեղծում եւ CDN-ով DNS-ով կներեք round robin ենք անում իրա վրա։ Ոպս, մեկ վարկյան, չէ, այսենք հետ գնում, այսենց։ Հիմա, մեր լուծումը file storage-ը, այսինքն CDN-ի, ոնց որ մի քայլով ստացվեց և բավականին հաջող ստացվեց, մինչև այսօր օգտագործում ենք իրան և տեսնում ենք, որ ինքը բավականին scale-ի մեծ հնարավորություններ ունի։ Մենք օգտագործել ենք GeoDNS, առաջի հերթին փոխել ենք մեր սեփական DNS-ն ենք վերցրել, սեթափարը, որը որ այդքան էլ խորը չեմ տա, որտեղ ինքը շատ ծանր եւ բարդ աշխատանք է եւ լիքը խնդիրներ կարող է առաջանա այդ ընթացքում։ Իդեմս դա էլ նշեմ, որ երևի թե մենք այդպես լրիվ օրինակելի չենք այդ առումով, որտեղ ամեն ինչ ոնց որ ground up մենք ենք ստեղծել մեր համար բոլոր տեխնոլոգիաները, ոչ մի external service չենք օգտագործել մեր կյանքը հեշտ ասնելու համար, որը ունի իր պոզիտիվ եւ նեգատիվ մասերը։ Պոզիտիվն է նա, որ մենք դարել ենք մասնագետ այդ առումով, ավելի լուրջ, ավելի շատ բան ենք հասկացել, այդտեղ ավելի շատ գիտելիք ունենք, իսկ նեգատիվն է նա, որ շատ ավելի ծանր է դնում, շատ ավելի շատ գիշերներ չես քնում դրա պատճառով, կարելի ինչ որ Amazon-ի service օգտագործել, կնոպքն սխմել, աշխատել։ Բայց նաև պոզիտիվն է նա, եթե դու դառնում ես popular, այսինքն Amazon-ի հետ հեշտ է սկսել կամ նման տեխնոլոգիաների հետ, provider-ների հետ հեշտ է շատ սկսել, բայց հետո դու դառնաս popular, այն տրաֆիկայի աճը եւ այլն այնքան է շատանում, որ դու էլ չես կարողանալու փոքրես դրանից կոնը ստեղծես, ժամանակի մեջ չես տեղավորվի եւ ոնց որ շատ մեծ գումարներ ես իրան տալու, այսինքն այն տրաֆիկը շատ թանկ արժի ամենտեղ եւ դրա վրա են աշխատում շատերը։ Հիմա մենք ստեղծել ենք սետափ ենք արել GeoDNS, այսինքն մեր DNS-ով մենք հասկանում ենք, որ Եվրոպայից դիմացը գնում է մեր Եվրոպայի data center-ին, Ամերիկայից դիմաց user-ը գնում է Ամերիկայի data center-ին, Ազիայից դիմաց user-ը առանձին գնում է նույն domain-ով, դու դիմես որտեղից գտնվես, կոտեղից կախված ինքը տարբեր տեղ է, տարբեր IP-ի հաստանալու։ Դրանով մենք բավականին օպտիմիզացրել են, հա, մեր մասը։ Մենք ավելացրել ենք, մենք ունենք երկու level cache engines-ով, երկու level cache։ Ուրեմն սկսեմ առաջի level-ից, միշտ դարձ սկսեմ, հա։
կամ անգամ ավելի հետ գնամ, ֆայլ սիստեմայի տարբերությունը մենք ինչ ենք տեղափոխել։ Մենք օգտագործել ենք GridFS, դա Mongo-ի, ասենց ասեմ, ուղղակի իր special tipi ինչ-որ collection-ն է, որը թույլ է տալի binary ֆայլերի հետ աշխատել բավականին օպտիմալ։ MongoDB-ի GridFS-ի մասն ենք օգտագործել, որը թույլ է տալի բավականին ճկուն իր հետ, այսինքն scale անելը լավ ճկուն է ստացվում, մենք ոնց որ միտեղ գրում ես իր ինքը իր secondary-ների մեջ, դու կարողանում ես setup-անես replica set MongoDB-ի եւ օգտագործելով GridFS դու իր մեջ binary-ին գրում ես, ինքը ամենտեղ կա, հա, ու միանգամից ունենում ես մի քանի կոպիաներ նույն քո բանի, այսինքն եթե ֆայլերն համակարգում դու պետք է մի բան հորինեիր, ստեղծեիր, չարչարվեր, այս մի տեխնոլոգիան թույլ է տալիս շատ հեշտ scale անել ֆայլերը։ Շատ հեշտ scale անելով իհարկե խնդիրներ կան այն դեպքում, երբ որ նոր մի ինչ-որ մեկի դիսկը խփում է, հա, որտեղ հաճախ ալնում, որ դիսկը սերվերների վրա խփում է, մանավանդ այնտենց ֆայլերի հետ անընդհատ ինտենսիվ աշխատող մեքենաների վրա, երևի թե սինխրոնիզացիան տևում է մի քանի օր, բայց դեռևս ամեն ինչ հաջող անց է եւ բավականին Mongo-ի սինխրոնիզացիոն այդ մասը լավ աշխատում շատ։ Հա, մեզ օգնում է ինքը։ Հիմա Nginx-ի տեսանկյունից, այսինքն մեր binary-ները պահվում է GridFS-ում, ֆայլերը, ֆոտո, բայց մենք պահում ենք միայն օրիգինալ ֆայլերը։ Մենք չենք պահում որևէ resize եղած ֆայլ, դա նաեւ կլուճ է։ Մենք այսինքն տեղի մեծ էկոնոմիա ենք անում, մենք ունենք միայն օրիգինալ ֆայլերը պահած, մեզ չի հետաքրքրում resize-ները։ Ասեմ ինչի։ Հիմա վերադառնանք Nginx-ի 2 level cache-ի։ Մենք օգտագործում ենք Nginx-ի level 1 cache-ը։ Ինչ անելու համար։ Ինքը մի քիչ custom Nginx-ա, օգտագործում ենք Nginx-ի մոդուլներ, որոնք որ մենք մի քիչ customize-ացրել ենք։ Կա GridFS mode-ը Nginx-ի, որ ինքը կարողանում է գտնել GridFS-ից եւ քարտա։ Այսինքն ինքը պրոգրամը միանգամից գտնում եւ քարտում է։ Մեր Nginx-ը ամբողջովին ինքնուրույն գտնում է Mongo-ից ֆայլը քարտում է։ Կա resize մոդուլ, որը որ on the fly resize-ը անում, այսինքն օրիգինալ ֆայլը վերցրեց, on the fly resize-ը անում ինքը։ Եվ նաև cache-ը անում local մեքենայի վրա, այսինքն դա first level cache-ն է։ Այսինքն նկար ուզեցի կոնկրետ չափով URL-ում, dynamic engine-ը իմանում է ինչ չափի պետք է resize-անի, վերցնում է օրիգինալը, եթե չկա cache-ում, resize-անում դնում է cache-ում։ Մյուս level cache-երը դա կարելի ասել ավելի simple engines մեքենաներ են, որոնք որ ավելի շատ են, հա, համ US-ում, համ Ազիայում, համ Գերմանիայում, այդ տիպի cache-եր են, երկրորդ level cache-եր են, որոնք որ եթե իրանց մոտ նկար չկա, ուզում են առաջի level cache-ից եւ իրանց մոտ են cache-անում, հետո իրանց մոտից են տալի, այսինքն ավելի local տեղից տալիս են։ Պատկերացեցիք, հա, մոտավոր։ Այդպես երկու level cache ունենք եւ երկրորդ level-ի cache-ը այն է, որ առաջին resize չանի, հետո ասենք Ազիայի մեքենաները կամ Եվրոպայի մեքենաները կամ նույն US-ի էլի երկրորդ level cache, ասենք իրանք ավելի թեթև են աշխատում, իրանք վերցրեցին, իրանց մոտից տալիս են, իրանցից կարա շատ ունենաս, իմաստը է դա։ Որոնք որ քո Mongo-ից են քիչ տեղակ, ավելի քիչ գործ են անում, այսինքն սա առաջին level cache-ը ավելի շատ գործ է անում, ինքը GridFS-ից որ կարդաց բայներին resize անում եւ էլի գործեր անում, հա, հետը կապված։ Դա իր պատասխանատվությունը ավելի մեծ է, մենք ուզում ենք իրան քիչ load-ի տակ բայենք։ Երկրորդ level-ի cache-ը ավելի local user-ին մոտիկ են cache-ավորում։ Հետո այդ կապը, երբ որ դու կպնում ես GridFS-ին, մենք կամ պետքա GridFS-ները scale անենք continental իր replica set-ի անդամները, որ դու local core մոտիկ GridFS-ից կպնեիր, հա, կոնկրետ cache-ը, ասենք Ազիայում, կամ այս մի տարբերակը, որ մենք ընտրել ենք, այսինքն GridFS-ի replica site-ը մի continent-ում է, մի data center-ում է, ասենք եւ առաջի level cache-ը իր վրա են, բայց երկրորդ level cache-ը տարբեր continent-ներում են եւ իրանք իրանց մոտ ակումուլացնում են, cache-ավորում են եղած ֆայլերը արդեն resize վիճակով։ Եվ ասենք SSD-ի կարտի վրա։ SSD-ի մեջ։ Հա, էլի ֆայլային համակարգ։
Ելի ֆայլային համակարգում, բայց local եւ արագ ֆայլային համակարգում եւ հա, այդպես։ Իսկ այդ պահը, որ ամբողջ բոլոր նկարները մի մեքենայի վրա չեն պահվում, լիքը մեքենաներ ունի։ Ու դա իրա հերթին մի հատ էլ ոչ բաժանած այդ երկրորդ level-ի քեշը, որպես դա delivery-ը անի։ Այսպես մի համակարգ է։ Ելույթ տանք, ուրեմն այստեղ engine-ը մի ձև է դրած, մի հատ է դրած, բայց իր վրա կա երկրորդ level cache, հա։ Ենթադրենք նույն տիպի engine-ի։ Իդեմս մի հատ էլ անցնեմ grid-ի վրայով, մենք file-երը, այսինքն ելի subdomain-ով ենք բաժանում, ունենք ինչ որ մի range subdomain-ի, CDN-1-ից ենթադրենք 10, դա ասում ենք, դա դու ես առաջի grid-ը, երբ որ ինքը լցվում է, մենք դա դարձում ենք read only, ստեղծում ենք news Rangers, CDN, ասենք 20-ից 29-ը, subdomain, եւ դա գնում է մյուս range-ի վրա, upload-ը, հետո դա լցվում է, այտենց մենք ոնց որ լրիվ անկախ scale ենք անում իրանց, հա, grid-ը շատանում են, ամեն մեկը ինք իրա replica set-ն է, իրա կլոնները ունի, ու առաջի level cache-երը գիտեն ոնց կպնեն իրանց, եթե կոնկրետ այդ subdomain-ով իրան եկել է request-ը, ինքը գիտի որ grid-ը-ին կպնի, և գիտի ինչ չափերը սայզանի, իր ամոթ local cache-անի, իսկ երկրորդ level cache-երը գաղափար չունեն ոչ մի բանի մասին, իրանք ավելի թեթև կոնստրուկցիա են, իրանք կպնում են առաջի level cache-ից, ասում են ես նկարտու, եթե իրանց մոտ չկա, եթե իրանց մոտ կա տեղում, այսինքն geographic local տեղից, ձեզ մի անգամից նկարը վերադարձնում են։ Մոնգոն մենք մի հատ այնս մյուս համակարգ անցնելուց ավելի կպատմեմ, խենք ընտրեմ Մոնգո եւ ինչ է դրա հետ վկանգնած, իսկ մեր Ալեքսը եւ Հարութը կպատմեն ավելի դիպ այդ տեխնոլոգիաների մասին, որ օգտագործել ենք, այսինքն Ալեքսը պրեզենտացիայից հետո առանձին Մոնգոյի դիպ պրեզենտացիա կունենա եւ Հարութը Redis-ի պրեզենտացիա, որ կանցնենք մյուս բանի մեր տեխնոլոգիչեսկի ստեկի մասին խոսանք։ Ինչ ժամին են, դե տենց է, պետք է սկելը մեկ, կա պրեպլիկած մեկ։ Ուզորները մենակ երկրորդ լևելի քեշին են դիմում, հա։ Հա, ուզորները մենակ դիմում են երկրորդ լևել քեշին, այսինքն քեզ մոտիկ քեշին են դիմում, DNS-ը ռեզոլվալնում քեզ մոտիկ քեշի վրա, քեզ մոտիկ քեշը եթե իրամոտ կա մի անգամից տալիս է, թե չկա առաջի լևելից վերցնում տալիս է, ուզում է և տալիս է։ Ասեմ, որ ինքը դեռևս որևէ նույն լավացնելու տեղեր կա, ավելի փոլիշ անելու մեխանիզմը, failover-ը եւ այլն, բայց օբշի սխեմատիկ շատ հաջող է ստացվել, ոնց որ թե մեր տեսանկյունից ամեն դեպքում, եւ ասեմ, ինքը բավականին նորմալ CDN-ային եւ ասենք մենք կարանք դաժե սերվիս տանք, եթե շատ ուզենանք ուրիշին, ուղղակի ժամանակային եւ ցանկություն բիզնես քեշ չկա այտենց անելու, այսինքն մենք չենք նեղվում ֆոտո բանից, մենք ավելի նեղվում ենք, շատ քեշեր պետք է տարբեր location-ում շատացնենք քեշերը, նույն ձևով ոնց որ աշխատում է Cloudflare-ը, ոնց որ աշխատում է Akamai-ն եւ այլները, CDN-ները, իրականում իրանք տենց second level քեշեր ունեն մեր տեսանկյունից, տարբեր geographic շատ տեղեր, շատ data center-ներում եւ քեշ են անում local, այսինքն on demand, երբ որ չկա իրանց մոտ, վերցնում են source-ից, որը որ այս paragraph-ը առաջի level քեշն է, և իրանց մոտ local cache-ն անում տեղից վերադարձում են մոտիկ տեղերից։ Ուղղակի DNS-ն է, իրանց երևի մի քիչ ավելի smart մերից մենք DNS-ի վրա պետք է աշխատենք։ Իսկ sharding-ը file-ի անունի դիման վրա, հա՞։ Sharding-ը արվում է subdomain-ի վրա, այսինքն հիմա այս X ժամանակում մենք ունենք active subdomain-ի range, որի վրա է գնում upload-ը։ Այսինքն հիմա upload-ը նոր նկարները ստանում են ինչ որ մի կոնկրետ subdomain-ի range-ի name-եր, հա, domain name-եր, այսինքն CDN 20-ից 40 range-ն է հիմա ակտիվ, հիմա ինչ նկարը կոդանեք Pixar-ում կստանաք CDN, ասենք 20-քանի .pixar.com, ու հենց այդ տարածք այդ replica site-երի լցվեց, նոր range կավելացնենք մեջը, ասենք կլնի 50-ից 60 կամ եւ այլն ինչ-որ։ Մի քիչ
լրիվ բիզնես քեյսից է կախված եւ ձեր նպատակներից։ Եթե ասեմ, այս այն մասն է, երբ որ ես երկու ճանապարհը դուք պետք է ընտրեք։ Առաջի ճանապարհը հեշտ ճանապարհն է, որը օգտվեր սերվիսներից։ Դուք կստանաք երիտե մերից լավ, ավելի uptime եւ performance շուտ սկսելով։ Բայց դա ոնց որ ուսանողները, հա, երբ որ դու եթե դու ջահել ես, դու կարող ես գնաց մի անգամ գործ գտնես հիմա։ Եվ ինչ որ բան հեշտ կյանք ապրես։ Բայց ժամանակի հետ ապագան դու ժամանակ չես ունենա, սովորես եւ ավելի շատ ունենաս։ Հիմա այդ ստարտափը սկզբից կարող է հեշտ CDN-ի սերվիս օգտագործի եւ եթե դա ճիշտ է ինչ որ տեսանկյունից, բայց եթե գործերը գնաց լավ, այսինքն որ ստանում են ինվեստիցիաներ միլիոններ, հա, մի հատ research արեք եւ նայեք ինչի վրա է ծախվում այդ միլիոնները։ Միլիոնները հենց այնպես չի տրվում, միլիոնները տրվում են նպատակով հիմնականում, հա, այդ ինվեստիցիաները։ Ինչի վրա է ծախսվում դա։ Դա երևի թե 90%-ը ծախսվում է այդ այս տրաֆիկի եւ մարքեթինգի վրա, այդ երկու ключевой փոխտանող մասն է։ Եթե հարցը նրան է, օրինակ ինչքան user-ից է, 10,000 user-ը։ Դե նա եթե վիդեո եք upload անում, դա ուրիշ տրաֆիկ է, եթե նկար ուրիշ է, եթե ասենք դա business case է, դուք ինքներդ պետքա տրաֆիկի գները նայեք, հաշվեք եւ սերվերների հետ համատեք, նայած եթե մեծ գումարներ է դառնալու, ձեր ամբիցիան ինչքան, ինչքան եք դուք աճել, ինչքան եք նախատեսում աճեք։ Եթե այդ համընկնում է այդ գինը ավելի շատ, trade-off-ը պետք է ազգա։ Մեկը տրաֆիկը դիտել եք վճարում, եթե սոցիալական եք արել։ Երբ դու ինքդ ես ղեկավարում քո տրաֆիկը, դու կարող ես շատ լավ պայմաններ ճարել տրաֆիկին։ GeoDNS-ի տեղը ոչ թե կարող է ավելի լավ բան օգտագործել, այլ երբ որ մենք ինքներս ենք սեթափ արել GeoDNS-ը, դա բավականին դժվար ճանապարհ էր ու մի քիչ իր էֆեկտիվությունը դժվար է բանանել, ոնց որ չափանիշով չափել, էլի։ Հիմա ինքը նորմալ աշխատում է, այս տեսանկյունից մենք խնդիր չենք տեսնում, բայց կասկածկա ու չենք իմանում, այսինքն այդ GeoDNS-ը պետքա վրան աշխատել, կա ավելի ոնց որ latency hopper-ի վրա based DNS, latency հաշվող DNS, ավելի advanced համակարգիչներ կան, որ հիմա եթե ազայից ինչ որ մի համակարգիչ ավելի արագ կարա ամերիկայից դատան վերցնի, քան թե իր մոտիկ ազայից ենթադրենք, եթե ինքը կարողան այդքան խելոքնի դայել, նկատի ունենա, դու ավելի լավ performance կունենաս։ Իսկ այդ մեծ պրովայդերների DNS-ները իրանց ասելով ամեն դեպքում նման բաներ հաշվի առնում են, այսինքն Amazon-ը։ Հա, հա։ Եվ DNS-ի պարագայում մենք մտածում ենք, որ միգուցե կարող ենք սերվիս վերցնենք կամ չվերցնենք, այսինքն մենք ինչ որ մաս ստեղծել ենք մերը, հետո համատում ենք, բայց եթե մենք չստեղծենք, մենք համատելու բան չենք ունենա, դա էլ ասեմ։ Ահա։ Outage-ների պատճառը, ասենց ասեմ, հիմնական bottleneck-ը մեր մոնիտորինգի եւ ոնց որ տեխնոլոգիայի polish-ն է, այտենց այս համակարգում առանձնապես bottleneck չեմ տեսնում ես։ Այս համակարգում մեր bottleneck-ը cache-երի քչությունը եւ GeoDNS-ի, ասենք, ոչ super optimal աշխատելը կամ ասենք ին պատկերացնում կարելի ավելի լավ աշխատել դրա վրա։ Այսինքն եթե ես իմանամ, որ կարող եմ DNS-ը geographically կամ չասեմ GeoDNS-ը, ասեմ smart DNS-ը լինի, այնքան է, որ ինքը ճոգի որ սերվերն է քեզ ավելի արագ սերվանելու, ոչ թե մոտիկ, հա, այդ գաղափարով անգամ, դա կլավացնի ավելի։ Cache-երի ինչքան շատ second level cache տնենք տարբեր ճիշտ տեղերում, դա ավելի կլավացնի իհարկե user experience-ը։ Այս բան մետրիկան է մեր մոտ bottleneck-ը, լավ մետրիկա տանալու եւ այդ տեղերը գտնել, այդ ճիշտ տեղերը որտեղ է պետք դնել նոր second level cache կամ որտեղ է պետք DNS-ը tuning անել եւ այլն, այսինքն այդ մետրիկաները եւ հետեւել եւ գտնելը իրականում ինքը շատ արագ համակարգ է, շատ բարամայում ոնց որ ցենս աշխատում է, ոնց որ միջանկյալ software-ներ չկա, այսինքն չի տալի ոչ PHP, ոչ Node.js-ի, ոչ գիտեմ Java-ի եւ այլնի, հա,
Արանքում ոչ մի տեխնոլոգիա չկա, ինքը շատ արագ է աշխատում։ Եվ այդ մոդուլներն էլ C մոդուլներ են եւ ոնց որ մեր կողմից էլ փոփոխված օպտիմիզացիա արած մեր բիզնեսի համար եւ մենք այս բանը դժգոհելու տեղ այդ առումով չունենք։ Բայց ունենք իրան լավացնելու տեղ։ Այտենց առանձնապես բոթլնեք, որպես տեխնոլոգիկի բոթլնեք չկա։ Ուսկերն էլ կարելի ասել ոնց որ դու ամենի դիդեֆեսը լրիվ իր ռեպլիկա սեթը, լրիվ իր սաբդոմեյնի ռենջով, լրիվ անկախ համակարգ է, ոչ մի կապակցված բան չկա, ինչքան ուզես կարաս ավելացնես։ Կնեք։ Ասեմ, որովհետև դա ավելի շատ այս մասը ավելի այդ user service-ի մասն է, այդպես upload կարա գնա յուրաքանչյուր ուրիշ համակարգից այդտեղ, հա, եւ հետո վերցվի իր ֆայլերը։ Սա այնտեղ է կախված, որ մեր user service-ը, այսպես ասած, user graph սերվանող, հա, ինֆորմացիոն մեր տեխնոլոգիկի stack-ը օգտագործում է Node.js։ Իրականում ստեղ նո ամեն ինչ այդքան սիմպլ չի, ինչքան որ նկարված արվում կյանքում, հա, ստեղ մի level էլ կա, որ ինքը Node.js-ը, ասենք, user level Node.js-ն է, որը որ upload անելուց ոչ միայն ինքը պրոստը binary է գրում, այլ ասենք ինչ որ notification-ներ է ուղարկում, ես իմ բաները հաշվում, քո տվյալների մեջ հանանում, ասենք կամ այն network-ը, ոնց որ Facebook-ի feed, հա, հասկացողությունը մեր մոտ եւ այդ բոլոր քո follower-ների my network-ում ա գրում եւ այն եւ այն լիքը այդտեղ գործ ա կատարվում եւ կամ մի հատ էլի չնայած Node.js այս պարագան, ուղղակի որտեղ hash-ն էր տենց անել մեր մոտ, այդ service, որ դուպը URL-ա, որի վրա դուպը binary-ին գրում ես, այդին ստանում ես, սա։ Ինքը առանձին։ Ինքը այստեղ երկու հատ է իրականում, երկու shirt-ը։ Ահա։ Ֆայլ համակարգը պահվում է մեր առաջին նախորդ սկզբնական վիճակում, հա, այս ստրուկտուրան ֆոլդերների մի քանի շերտեր եւ ասենք մի 1024-ի բաժանած եւ այլ ամեն մի ոնց որ entry-ին ֆոլդերի սկզբնական իր մեջ կարար մի քանի շերտ, միջով 1000 հատ ֆայլի, ոչ ոք ասենց գնար ու բավականին ծառի նման ճուղավորված էր, որ մի հատ ֆոլդերի մեջի լիստինգը շատ չլինի, որտեղ հենց որ մի հատ ֆոլդերի մեջ շատ ֆայլ է ունենում, սովորաբար դա է ծանրացնում, մի հատի մեջի լիստ անելը, գտնել կոնկրետ ֆայլը, որ վերադարձնի handle-ը քեզ օպերացիոն կան։ Այստեղ temporary ուղղակի հենց իա native engine-ի թե Node.js-ը արդեն չեմ հիշում, upload-ը իա native, դու ֆայլի handle-ը հենց տանում ես, ինքը գրում է այդ binary-ին բանի մեջ, DFS-ի մեջ։ Այդտեղ ոչ մի ստրուկտուրա չունենք, ու temporary-ը ջնջվում է մի անգամից։ Ամ 1024-ի չափեր, միջև up to 10000 ֆայլեր ստացվում resize-ները հետը, այսինքն ID-ների տեսանկյունից, ID-ների տեսանկյունից ինչքան հիշում եմ, ամեն folder-ի մեջ ոնց որ ֆայլի բանկներ, ասենք folder-ի մեջ մեր folder, հետո 3 level folder-ը, ամենա ծերի folder-ի մեջ ստացվում էր միջև up to 10000 ֆայլ, 3 level folder-եր։ Եվ այդ level-ները ամեն մի level-ի մեջ եւս միջով 10000 ֆայլ ինչ որ կարա folder-ներ, թե ինչ տենց գնում էր։ Up to 10000, բայց չէր հասնում 10000։ Սա մեր ոնց որ CDN համակարգն է, եթե հարցեր չկա, ես կարող եմ անցնել առաջ։ Բայց կարող եմ հանրադառնալ, եթե հանրադառնալու եք հետո հիմա։ Ասեք, ասեք։ user-ների graph-ի հետ կապված, այս user-ների graph-ը բայց ամաչ special-ը
storage-ը օգտագործում ու graph lookup-ների, թե այդ user service-ի մեջ է նկարագրված, որը որ լրիվ առանձին համակարգիչ է։ Մենք օգտվում ենք այս պայն 100TB-ի ակոչում, ինքը ամեն սերվեր հետ 100 TB ծրի տրաֆիկ է տալի, այսինքն տրաֆիկի տեսանկյունից շատ էժան սերվիս է, որը որ ասում եք ոնց եք դուք այդ միջոցները բանանում, հա, տրաֆիկը ղեկավարում, եւ ինքն էլ օգտվում է soft layer-ից, այսինքն մենք իտալական soft layer-ի ցանկ, մենք հիմա այնքան մեծ ենք, որ մենք կարող ենք, մենք արդեն փորձում ենք խոսալ, մեր collocation-ը ստեղծել, մեր առանձին տրաֆիկային բաները, ուղղակի դա այլ ժամանակի ու այդ տրանսֆորմացիայի բավականին ինչ-որ մեծ աբյոմի գործա չենք հասնում, բայց մենք հիմա երևի համարյա 2 անգամ cost saving կանենք, եթե մենք անցնենք մեր սեփական collocation-ների, այտենց հաշվարկում ենք։ 300 TB-ից ավել մինիմում նկարները ամսական, չէ՞, 300, up to 500 TB, up to 500 TB, հա։ Ծավալը ծավալը նկարների մոտավոր 24 մի 30-40 տերաբայտի չափա, բայց ասա մենք պահում ենք միայն օրիգինալ ֆայլերը, եթե մենք այն հին ֆայլային համակարգի չափերով գնանք, դա կբազմապատկեր բավականին մեծ։ Ձեռով։ Չէ, այ մա ձեռով ենք ավելացնում դարևս։ Ձեռով ենք ավելացնում։ Ձեռով, բայց ոչ ֆիզիկական ձեռով, էլի, այսինքն հա, չերես։ Երբ որ մեր collocation-ը ունենանք, կարող ենք ֆիզիկական գնանք ավելացնել։ Ահա։ Հիմա պատմեմ մի այդ մեր user service-ի, ոնց որ ասում եք, graph-ի կամ user graph-ի պատմությունը։ Մենք ստեղ գնացել ենք ոնց որ ստանդարտ ճանապարհով, հա, ի սկզբանե մենք օգտագործել ենք PHP որպես ծրագրավորման լեզու, MySQL եւ շատ շուտ մենք բարձեցինք, որ MySQL PHP-ն ոնց որ իրար հետ աշխատելուց չեն բավարարում մեր performance-ին, հա։ Անկան PHP-ի սա երևի թե 2010 թվերն էր, հա, այնպես ասեմ, չէ բավարարում, եւ ավելացեցինք Memcache, որը մեզ շատ օգնում էր, որ in-memory cache-ը անում, եւ ինքը շատ լավ տեխնոլոգիա է ամեն դեպքում այդ թվերի համար, ամեն, եւ օգնում էր քեշանել եւ MySQL-ից թեթեվացնել, բայց որոշ ժամանակ հետո մենք զգացինք, որ էլի սա չի բավարարում մեզ, չի բավարարում ինչ առումով, օրինակ մենք օգտսքելի համար բազան սքելաները բավականին բարդ բան է, այսինքն բազան սքելաներ համար պետք է շարդինգ անես, իրականում դու ինչ որ մի չափից հետո, երբ որ դու ասենք replica set ես օգտագործում կամ replication ես անում, դու ունենում ես ասենք master slave եւ քանյաց slave կարող ես ունենաս այդտեղ։ Այդ քանյաց slave-ը սահմանափակ են ինչ որ մի թվով, հա, ասենք մի 5-6 slave-ից ավել, որ ունենաս արդեն այդ համակարգը ինքի անով կդանդաղի։ Եվ ավել scale-ները դու պետքա շարժան, այսինքն ունենաս անկախ կտորներ ու դու լագիչեսկի կարողանաս իմանաս այս mass-ը ստեղ է, այս mass-ը ստեղ է։ Ոնց որ մեր GridFS-ի լրիվ անկախ այդ շարժերն էին, հա, նկարների նոր շարդ ենք ավելացնում, հա, GridFS-ի նոր replica set եւ ամբողջովին անկախ ոչինչ բան վրա չի հաստում։ Հիմա մենք խնդիր ունենք այսպես, օրինակ այս slave-ը մեր մոտ մինչեւ 6 ժամ հետ էր ընկնում, այսինքն update-ները այնքան ակտիվ էին, որ մինչեւ 6 ժամ հենց իր data center-ում կողքի դրած մեքենան հետ էր ընկնում, այսինքն slave-ը դառնում էր ինքը ոչ օգտագործվելի up-to-date ինֆորմացիայի համար, դա արդեն մեզ ստիպեց մենակ master-ը օգտագործել, slave-ը որպես backup էր դառնում, դա մի հատ բացասական բան։ Երկրորդ բացասական բանը recovery-ին շատ դժվար էր, եւ չորրորդ բացասական բանը նաեւ որ մենք MySQL ոնց որ ինստիտուտում սկզբից սովորացնում են, ինչ որ սովորացնում են, դա ճիշտ գիտելիք է, բայց դու հետո աշխատելուց սովորում ես այդ ինչ որ սովորես, դա պետքա չաներ ուրիշ ձևաներ, ստենց հաստացվում, կյանքը փորձեցուսա տալի,
Հիմա այսինքն մենք սովորացնում են ինստիտուտում սովորաբար relational database-ներ, որի հիմունքում նորմալիզացիոն ստրուկտուրաներ ստեղծելն է, օպտիմալ, որ դիսկի վրա kit space-ը լինի, կարողանաս բավականին հետաքի relation-ներով կամ query-ներով կտվյալները ստանաս եւ այլն։ Դա ամեն շատ ճիշտ է, բայց ըստ business case-ի, եթե դու անում ես web application, որտեղ մեծ traffic ես ունենում, դա չի աշխատում, որտեղ այդ relation-ները սպանում են բազային։ Այսինքն, լյուբոյ join, լյուբոյ relation, ինչ-որ load-ից հետո եւ table-ների չափից հետո սկսում է դանդաղել շատ։ Եվ ի վերջո դու սկսում ես դենորմալիզացնել քո բազան եւ ի վերջո մեր մոտ MySQL-ի բազան ուղղակի table-ների հավաքածուը լրիվ անկախ, այսինքն user table-ը մի հատ լրիվ անկախ, ասենք photo relation, ինչ-որ տես table-ը լրիվ անկախ են իրայից, ոնց որ ասենք դուք օգտագործեր NoSQL, հա։ Եվ ստացվում է դու MySQL-ը իրականում օգտագործես ոչ իր նպատակով։ Եթե մենք ունենք ինչ-որ business case enterprise application, որտեղ ամեն մի transaction-ը բեսամ կարևոր է, ամեն մի, չգիտեմ, ընդ atomicity եւ այլն, լիքը կարևոր բաներ կա, որ պետք է պահպանել, եւ ամեն customer կզանգեր եւ կողը, չգիտեմ, կջղայնանար, դա ուրիշ հարց։ Բայց social եւ web կայքերում դա այդքան էլ այդ ձև չի, այստեղ ավելի կարևոր է լինել արագ, լինել up to date, եթե մի հատ բան չստացվեց user-ն, user-ը մի հատ էլ ոչ թե կզանգի կբողոքի, մի հատ է կփորձի։ Ասում եմ, փորձի ցույց է տվել, որ user-ները շատ նաստիրն են, եւ եթե application-ը իրանց դուր է գալի, իրանք դաբից են դնում, այդ մի բանը անում են, կամ թեկուզ զանգում են քեզ, դիմում են դու իմ բան դզես, էլի։ Մեր այդ user-ները համարա develop են անում եւ շատ ակտիվ մասնակցում են բոլոր, ասենք, մեր խնդիրների մեջ մինչեւ այսօրս։ Հիմա եւ ստացվում է մենք ունենք ոնց որ տանկ եւ կրակում ենք ճանջերի վրա, որը ճիշտ չի, այսինքն մեր business case-ը այնպես է, որ մեզ relational database պետք չէր, մեզ պետք էր կամ NoSQL, հա, no relational, կամ ասենք object database, որտեղ մենք object user object-ի հետ ենք աշխատում։ Եվ դրա համար մենք մի հատ revolution քայլ արեցինք Alex-ի հետ, Alex-ը այդ Mongo-ի սիրահարներից է, ամեն մենք այդքանը չգիտենք, մենք շատ սիրում ենք նոր տեխնոլոգիաներ ինչ-որ փորձարկել, քանի դեռ կարանք մեզ թույլ տանք, մեր ժամանակ կարողացանք, մի քիչ ցավոտ տրանզիշներ, բայց օրինակ հիմա չենք կարող, եթե ինչ-որ նոր ավելի լավ տեխնոլոգիա առաջանա, որ մենք ուզենանք, բայց արդեն քո բիզնեսը չի թողի քեզ այդքան downtime ունենաս կամ այդքան ռեսուրս կամ ժամանակ տրամադրես, որտեղ դու ամեն րոպեն քո ծախսված ա, ամեն րոպեն ապագայի վրա անգամ հաշված ծախսված է արդեն։ Այսօր մենք այս վերջերս ունենք Rafin Twitter-ից, որ եկել էր Հայաստան, եկել էր մեր մոտ հյուրենց, ու մենք իրան ներկայացնում ենք մեր արխիտեկտուրան, հա, համակարգչային, եւ ինքը ասաց, որ հիմա դուք հասել եք ոնց որ նույն Twitter-ի արխիտեկտուրան ունեք, ոնց որ բացես վերջին հատ փոփոխություններից, հա, այդ բացի վերջինը չեմ ուզում ասեմ ինչեր, բայց իրականում իրանք այսօր օգտագործում են MySQL տակից, համար օգտագործում, այսինքն fake ասեմ, իրանք իրականում չեն օգտագործում MySQL, MySQL-ը լրիվ backup-ա իրանց մոտ, որտեղ ամեն ինչ in-memory-ա կատարվում, բայց այդ, ուզում ասեմ, իրանք էլ չեն կարող իրանց թույլ տան այս օրով, իրանք պետք է MySQL-ը լավ ասեն, իրանք MySQL-ը կսարքեն, կփոխեն թուլը, կսարքեն ինչ որ ավելի լավ բան, բայց այդ չի լինի MySQL-ը օգտագործել որպես այդպեսի, ոնց որ դու օգտագործես այսօր։ Հիմա ես ինչով, ասենք անենք, հա, հիմա մենք տեխնոլոգիկի ստեկ, որ մենք ունենք, հա, դրա լավն ու վատերը մի հատ էլ անցնենք, ուրեմն Nginx-ը էլի խոս չկա դրա մեջ, PHP-ն, ոնց որ ասենք շատ հեշտ է սկսել, բոլորը գիտեն, ոչ մի entry-ի ժամանակ չկա, ասենք չիմացող մարդու կարող ես ուսանողներ մի բան հանձնարարես, բացի տեղում մի հատ օրինակից վերցնի, կոպի անի, կաշխատի, շատ լավ է։ Memcache-ը շատ արագ է, շատ լավն է, PHP-ի բացասականները, ինքը սինխրոն է աշխատում, սինխրոնի, ասեմ, ինչն է բացասականը, ամեն մի ոնց որ սոկետի հետ, ամեն request-ի հետ memory stack-ը կոփիում, այսինքն քո processor-ի մեքենայի memory-ից վերցնում է, եւ մենք ունենք, ենթադրենք մի 15 հատ front-end PHP մեքենա այն ժամանակ, եվ այդ մի 15 հատ front-end PHP մեքենան փոխվելուց հետո վերածվեց մի 3-4 մեքենայի, այսինքն այդքան ոչ օպտիմալ է PHP-ն աշխատում memory տեսանկյունից, ես չեմ ասում ինքը դանդաղ է կամ ինչ, ինքը շատ արագ է, շատ լավն է ինչ որ տեսանկյուններից, բայց
ինքը շատ ավելի ռեսուրսա յոնկի է համատած ասինխրոն տեխնոլոգիաներին, որոնք որ մեմերի չեն զբաղացնում, ենթադրենք ու քո դու շատ մեծ մեմերիով մեքենաները շատ թանկ են, անչա մեքենայի գինագում արվում իբուջուր մեմերի ավելացնելը։ Ահա, Memcached-ը իրականում ինքը շատ լավ տեխնոլոգիա, շատ արագ է, բայց մի հատ ունի բավականին մեծ բացասական մաս։ Դու իրա չես կարող ավելի գրանուլ աշխատես, այսինքն դու list, եթե դու user list ես cache անում, հա, ես ունեմ իմ friend-երի list-ը, հա, Facebook-ային տերմինոլոգիայով խոսամ, այդ friend-երի list-ում մեկին add արեցի, եթե ես cache եմ անում այդ list-ը, ես պետք է list-ը ամբողջովին թափեմ, նորից list բազայից վերցնեմ եւ դնեմ մեջը, որը շատ բացասական է մեր տեսանկյունից, հետո կբացատրեմ ինչի։ Հա, դա համարում եմ բացասական բան, այսինքն single դու list-ի մեջ չես կարող targeted update-ներ կատարես։ Նու MySQL-ը շատ reliable է, իրականում ես շատ երկար տարիներ եմ օգտագործել, ինչ այմա շատ սիրում եմ, բայց մեր խնդրի համար ինքը overqualified եմ համար է եւ համարել ենք եւ ոնց որ MySQL տեսանկյունից եթե այն օգտագործում ես, ինքը անիմաստ է դառնում, այդ առումով իրան հանել ենք եւ շատ դժվար է scale անել։ Ու նաեւ մեր որպես տեխնոլոգիկի stack JSON-ը նշել եմ, որտեղ դա հետո կերևա մեր որոշումներից, JSON-ը ենք օգտագործել շատ ակտիվ, ոչ միայն հիմա օգտագործում ենք եւ ուղղակի նշել եմ, հասա կասեմ ինչի համար։ Ցա մեր նոր տեխնոլոգիկի stack-ն է, որ մենք եւ 2012-ին, հա Ալեքս, 12-ներ փոխեցինք, հա 12-ին փոխեցինք սրան։ Հիմա Nginx-ն ու JSON-ը նույն ոչ մի կերպ չփոխվեց այդ առանցքում այդ մասերը, բայց ավելացավ Node.js եւ ավելացավ MongoDB։ Մի հատ replica set մենք ստեղծեցինք MongoDB-ի, եւ ասեմ բավականին ծանր ճանապարհ էր MongoDB-ին նորմալ օգտագործելու, որի մասին Ալեքսը ավելի հստույտ պատասխաններ կտա ու ավելի լավ հետո կպատմի առանձին։ Ահա։ Հիմա լավն ու վատերը, Node.js-ը ինքը ասինխրոն է, այսինքն ինքը memory footprint համարը չի օգտագործում, հա, այսինքն դու մի մեքենայի մեջ շատ ավելի user կարաս սերվանես, օպս, քան ստե բանն է, լավ, հենց ասում եմ, որ ինչ ժամանակ չի մտածել, հա, լավ, ուրեմն դեպականալի դժվար է, շատ, շատ native JSON-ի հետ եւ այլն։ MongoDB-ն էլ նույն ձևի JSON-ի native-ա, easy to scale-ա եւ այլն, ասենք, եւ շատ հեշտ է user relation-երը ստեղծել, որտեւ ինքը նույն ձևի քո JSON object-ը որտի ստեղծել ուղարկի էր, այդ նույն բանի տակ ամտնում։ Իսկ կարաք հետո հարցերի ժամանակը հանեք, որտեղ վերջում չէ, պետք է պատասխանեմ, դա այդքան ավել պատմեմ։ Հա, դուք չեք հանել, լավ։ Ուրեմն մենք ունենք, մենք արեցինք ինչ, մենք փոփոխություն արեցինք, մենք արդեն app system-ան անգամ լավ ներթվում մեզ, բայց սկսեց չաշխատել մեր համար եւ մենք ավելացրեցինք, այսպես ասած, առանձին սերվիսներ, հա, առանձին Mongo-ի replica set դրեցինք կոնկրետ notification-երի համար, կոնկրետ my network-ի համար, որոնք որ my network-ը դա Facebook-ի feed-ն է, այսպես ասած։ Սիստեման ավելի լավ աշխատեց, բայց դա բավական չէ, մեր user-ները շատանում են, request-ները շատանում են, էլի MongoDB-ն սկսեց լավ չաշխատել, այսինքն անգամ ինչ կան index-ներ ենք tuning անում, replica set-ի տարբեր instance-ներից ենք read անում եւ այլն, դա չէր բավարարում մեզ։ Եվ մենք արեցինք նոր բան մտրեցինք, Redis մտրեցինք որպես lazy cache, այսինքն մենք իրան սկզբից օգտագործեցինք որպես Memcache-ի նման, հա, Redis-ը դա իդոք շատ շատ լավ աշխատում, շատ reliable-ա, super fast-ա, ու կարողանում ես ցուցակները որպես ցուցակ ներկայացնել հատիկ-հատիկ օբյեկտներով մեջը եւ վերցնես ի տարբերություն Memcache-ի եւ կարող ես հատիկով քո ցուցակի օբյեկտը update անես եւ պետք չի ոնց որ նորից ցուցակը թափել եւ lazy cache անել, բայց մենք ի սկզբանե lazy cache ենք արել։ Redis-ի բացասական կողմերն են, որ իրան դժվար է scale անել, որովհետև ինքը memory based է, հա, եւ ինքը ոնց որ cache ամենակ, բայց ունի բազայի համար ամեն հնարավորությունները բավարար, իրանից ինչ որ query անես, բան վերցնես եւ փոփոխես target-ին։ Եվ auto memory խնդրի պատճառով տակակ մեր այդ cache-ը լցվում էր եւ նորից էր սկսում լցվել lazy, մենք էլի Mongo-ի performance-ի խնդիր էինք ունենում։
Ուրեմն մենք սպլիտ արեցինք Redis-ը տարբեր բիզնես արիաների եւ փորձեցինք Redis-ի sharding մասնել, այսինքն մենք memory cache-ը, հա, user-ի նաեցին follower-ները առանցին, notification-ները առանցին եւ այն ասած սկսեցինք մասերի բաժանել եւ դրանով բավականին լավացրեցինք համակարգի վիճակը, բայց եւս անգամ այդ քիչ lazy load-ը user-ների քանակի հետ շատանալով խնդիրներ էին մեծ ստեղծում։ Մենք ավելացրեցինք նոր տեխնոլոգիչեսքի մասեր։ Մենք ավելացրեցինք Lucene search-ի համար եւ Hadoop analytics-ը ստե գրաշի, լավ։ Հիմա եւ publisher subscriber Redis-ի մաս ավելացրեցինք, որտեղ մենք կարողանում ենք publish անել event-ները եւ իր վրա հետաքրված ինչ-որ համակարգ, ոնց որ դա Lucene-ն է, ենթադրենք, լուսում է event-ները եւ ըստ դրա իր index-ը update-ը անում։ Ասեմ, որ Lucene-ը շատ լավ տեխնոլոգիա է, եթե կարող եք օգտագործեք, եթե դա business case-ի մեջ կա, շատ արագ է եւ իր խնդիրը միայն scale-ն է, որ պետք է կարողանաք անել, բայց դրան որ հասնեք, դա շատ շատ ուժեղ տեխնոլոգիա է։ Ու անգամ այդքան կտրելով MongoDB request-ները հանելով մենք միևնույնն է խնդիր ենք ունենում եւ փորձեցինք MongoDB-ի shard անել իրան, բայց shard անել manual-ի ոչ թե ինքնին իրանով, որտեղ մենք ընթացքում անկատ խնդիր էինք ունեցել այդ load-ի պատճառով։ Անկատ լավացնում ենք, անկատ ասում ենք, օքեյ, հիմա արդեն ինքը լավ է, բայց user-ների load-ը շատ անում էր եւ նորից ինչ-որ նոր տեսակի խնդիր էր ստացվում։ Եվ ըստ դրա մենք որոշեցինք, որ մենք ինքներս shard կանենք իրան, այսինքն մեր ծրագիրը, հա, application business logic-ը, գիտես, user-ի տվյալները ստեղ է, մեքենան դեղ է, եթե եթե կիսովի տվյալ կա, ոնց իրանց գտնի եւ ինչ անի իր հետ միացնի։ Սենց ասեմ, այս միանգամից անցնենք սրան, որ տեսնեք հիմա ինչ ձևի տեսք ունի ինքը, ինքը բավականին բարձ համակարգ է, եւ այս համակարգում դուք տեսնեք, որ մենք ունենք load balanced engines, ունենք Node.js-ի ոնց որ front-end-ներ, որտեղ business logic-ն է, asynchron աշխատող, ունենք MongoDB-ի տարբեր shard-եր, հա, ամեն մեկը առանցին replica set է եւ Redis-ների բավականին շատ քեշեր, հիմա եւ մի քանի անգամ շատ ասրանից է սարքն դինա։ Նաեւ ունենք Redis-ը օգտագործում են publisher subscriber եւ իր վրա հետագրված առանձին համակարգներ, մեր անկախ արդեն կարողանում են up to date իրանց պահեն։ Այսքան է երևի թե։ Հա։ Եվ հա։ Դու կարող ես հարցեր տալ, ես հիմա կարողանամ, կարող ես հարցեր տալ առանձին։ Հա։ Ինչ քանակ բավականին լինում է։ Լինում է, այնպես չի որ չի լինում։ Բավականին հաճախ լինում է։ Ամենահասպասելի ժամանակ, ի՞նչո՞ւ։ Հա։ Հատուկ ոնց է, հա։ Backup եւ կամ դուպլիկացիա, ոնց ուզում եք կոչեք, իրենց պետքա միշտ ունենան։ Հա, hardware problem-ների պատճառով։ Դիսկա խփում, չեմ անում, կամ մեքենան սկսում է չաշխատել, չգինեմ, ինչ որ կոնտրոլերն է խփում, էս ալումինա, դու չես կարող սպասել։ Դու պետքա գնաս առաջ։ Այդ է սա խնդիրը։